Երկիրն այսօրի թողարկման այս հատվածում եղանակային կանխատեսումներից հաղորդենք մեր գործընկերուհի Արմինե Գասպարյանը շարունակում է եղանակային կանխատեսումները ներկայացնել տանից արտակարգ դրության պայմաններում արտակարգ իրավիճակում աշխատելով այն է տեսակապի միջոցով։ Ողջույն Արմինե։ Բարի երեկո, Լիլիթ։ Ինչ են կանխատեսում օթերութաբանները հանգստյան օրերի համար։ Սիրով կներկայացնեմ այս պահին մեր տարածաշրջանում կուտակված անպամացությունը հանգստյան օրերին արդեն տեղումներ կբերի։ Շաբաթօրը առանձին շրջաներում, իսկ իրակի և երկու շաբթի կլինեն ամենուրեք կարճատև ամպրոպային բնույթի տեղումներ։ Նաև տեղեկություն ունեմ հայ օթերութաբանների կողմից գյուղատնտեսների համար, հանրապետության հովտային և նախալեռնային գոտիներում, որտեղ այս պահին առկա է վեգետացիա, սրտահարության որևէ վտանգ չկա։ Հարգելի գյուղատնտեսներ, շարունակեք պլանավորել ձեր աշխատանքները ըստ եղանակի։ Այժմ ջերմաստիճանների մասին։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 3 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 15 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաներում օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է դարձյալ 3 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 15 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 5, ցերեկային ժամերին մինչև 20 աստիճան տաքություն։ Արարատում, Արմավիրում, Վայոց ծորի նախալեռնային շրջաներում օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 6, վաղը ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն։ Նորվա մարզում օդին վազագույն ջերմաստիճանը գիշերը սպասվում է 0-ին մոտ, ցերեկային ժամերին մինչև 16 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 5, ցերեկային ժամերին մինչև 20 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 2, վաղը ցերեկը 18, Սյունիքի հովիտներում գիշերը 5, ցերեկային ժամերին մինչև 21 աստիճան տաքություն։ Արցախում շաբաթօրը սպասվում է առանց տեղումների եղանակ, իսկ կիրակի օրը դադարներով կլինեն կարճատև տեղումներ։ Օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 5, վաղը ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն։ Ջավախքում շաբաթօրը սպասվում է անպամած, սակայն առանց տեղումների եղանակ, իսկ կիրակի օրը տեղումներ կգրանցվեն նաև այստեղ։ Օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 6, ցերեկային ժամերին մինչև 14 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում տեղումներ կլինեն շաբաթ երեկոյան, կիրակի օրն ամբողջ օրը դադարներով կլինեն կարճատև տեղումներ։ Օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 8, վաղը ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն։ Այսքանն է եղանակի մասին, Լիլիթ, բոլորիս ապահով և հանգիստ կիրակի օրեր մաղթում։ Շնորհակալություն, Արմինե։ Երկիրն այսօրի այս հողարկման համար էլ առանձնացրել էինք այսքանը, լրատվությանը հետևեք նաև երկիր մեդիա.com, Facebook-ի ու Telegram-ի մեր էջերում, մնացեք տանը, հետևեք առողջապահության նախարարության բոլոր ցուցումներին, առողջություն և խաղաղություն ենք մաղթում։